մշտապես ցույցերը ցրել ու գործառույթ է ստանձնած եղելի պաշտոն է, կամ չէր համապատասխանում այդ պաշտոնին, կամ դուք էլ էիք նոր դեմ սպասում նոր Հայաստանում, այսպես ասած, ինչպես ասում են հերապխականները, ամենևին կարծում եմ կարող են լինել տարբեր թեկնածուներ, եւ տվյալ դեպքում վարչապետն է նման որոշում կայացրել առաջադրելով այդ թեկնածությունը։ Բոլոր դեպքերում ոստիկանության համակարգում բազմաթիվ արժանավոր աշխատող մարդիկ կան, եւ կարծում եմ անկախ իրավիճակի փոփոխությունից ոստիկանությունը պետք է շարունակի այն առաքելությունը, որ օրենքով վերապահված է։ Իսկ այդ խորհրդանական ընտրություններ ընդունելի է ձեզ համար շուտ լինի։ Կարծում եմ շատ վաղ է դրա մասին խոսել, առաջիկայում երբ կառավարության ծրագիրը ներկայացվի, լինեն համապատասխան քննարկումներ, կայացվի նաև որոշում։ Բայց տեղական դրականներից սկզբում փոփոխություններ կատարել, մասնավորապես հրաժարվել ռեյտինգային ներկայացուցիչ։ Ուրեմն այս պահին նույնպես դրա մասին վաղ է խոսել, որովհետև դեռ չկա ներկայացված որևէ նոր նախաձեռնություն դրականորեն գրել։ Բայց կա մտադրություն։ Մտադրությունները դեռ իրականություն չեն։ Երբ կլինի կոնկրետ փաստաթուղթ այն ժամանակ։ Չէ, դուք ինքներդ դեմ կլինեք, եթե ռեյտինգայինը հանեն։ Նորից եմ ասում, եկեք այս պահին ենթադրությունների մասին չխոսենք, երբ կներկայացվի կոնկրետ փաստաթուղթ, առարկայական կքննարկենք, եւ կարծում եմ նաեւ կլինեն համապատասխան որոշումներ։ Ոչ միայն այդ ուղղությամբ, այլ նաեւ բազմաթիվ այլ հարցեր հետ կապված, որոնք վերաբերելու են ընդդրական օրենսգրքի գրքի փոփոխություն։ Իսկ հարաբերականը շահագրգռված չէ, կարծեմ ժամկետներում կազմակերպել արտահերտ ընտրությունները։ Դուք ինչպես եք պատկերացնում այս աշխատանքները խորհրդանում, դուք մեծամասնություն ունեք, կառավարությունը փոքրամասնությանն է, եւ հնարավոր է այսպես ճգնաժամի չգալ այս։ Ես կարծում եմ հնարավոր է աշխատել, եթե լինի բարի կամք եւ ցանկություն, ապա անգամ այս իրավիճակում հնարավոր է գործել։ Իսկ կլինի արտահերտ խորհրդանական ընտրություններ։ Եկեք ուշագրություններով չզբաղվենք։ Պարոն Հապետյան, ինչպես տեսանք, հանրապետական խմբակցությունից գործարանները կողմ քվեարկեցին Նիկոլ Փաշինյանի թեկնածությանը, այդ թվում նաև Սամվել Ալեքսանյանը։ Այդ դուք ինչ եք կարծում, այդ հնարավոր է հետագայում խմբակցությունում նաև թևերի բաժանվեն եւ այսպես պարակտում լինի, հա, մարդիկ դոսարները կառավարության կողմը բռնեն, այսպես ասած։ Կարծում եմ դուք ուշադիր չեք եղել այդ քննարկումների եւ քվեարկության հետ կապված։ Հանրապետական խմբակցությունը տարածել հայտարարություն, խմբակցության ղեկավարի կոմից շատ հստակ ձևակերպվել է, թե ինչով էր պայմանավորված մեր քվեարկությունը։ Մենք հայտարարել ենք, որ սատարելու ենք, օժանդակելու ենք, եւ այդ օժանդակությունը ունեցավ կոնկրետ դրսեւոր, թե ովքեր են մասնակցել եւ քվեարկել։ Դա արդեն իսկ հանրապետական խմբակցության դիրքորոշումն է եղել, որը շատ հստակ ձևակերպվել է։ Իսկ ելել են ցավը ենթարկվել դիրքորոշման, առնվազն 6 ձայն ավել ստացավ Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ կարծում 6 ձայն ավել եղել։ 4 ձայն համարել են։ Խոսվեց, որ Շիրակ Թորոսյանը, Միրան Պողոսյանը չեն ասել, որ կողք դեմ կքվեարկեն, բայց կողմ են քվեարկել։ Ինչ պատճիճ, պատվինելու են պատճիճ։ Եղել է ընդհանուր դիրքորոշումից շեղում, որի կապակցությամբ առաջիկայում նաև կլինեն լուծումներ։